տխուր պատմություն երանի արդուն հարներ հարություն կսանգարուն է ապրելի կյանքում դրախտի ճամպան կտավ երկնքում բան չհասկացած այս բուջ աշխարի կյանքի ձերացած դաժան վկանի արդուր անուն է թալիսման մնած կողոքին կեզ է Հավիտյան դնա Երազ դարձար հերացար Կյանք միջեր դու չիմացար Այս աշխարին եկարյուր Շատ չուտ հերացար Մայրդ ասում է, աղերսում լայիս, ուրեին որդին, հելտում չի գալիս, մի մասի սար է, քո հայրը սաղակ, այժմ դարձել է, تخور كل خاها Տարել ես կեզ է, տարել ես անդած մանկության հատը, տարել ես երկինք, դիրոչը պատմես, վերադար շկա, դու դալավ գիտես, բան չհասկացար, Այս ուջ աշխարի կյանքից հերացար դաժան վթարի արդուրանունը թալիսման մնած կողոքին կեզ է հավիտյան կնած Երազ դարձար հերացար Կյանք միջեր դու չիմացար Այս աշխարին եկարյուր Շատ շուտ հերացար Thank you.
samar, animaz darsa. Մեր որդին մեզնից ընդմիշտ հեռացավ, ու ամեն անգամ քեզ այցի գալիս, քեզ համար բերած վարդներ ալիս, բան չհասկացավ այս փուչ աշխարհին, կյանքից հեռացան դաժան վթարից, Արթուրանունը թալիսման մնաց, քո հոգին քեզ հետ հավիտյան գնաց. Երազ դարձար հեռացան, կյանք մինչեր դու չիմաց, այս աշխարհին եկալուր շատ շուտ հեռացար Արթուր, այս աշխարհին եկալուր շատ շուտ հեռացար Արթուր. Մայրդ Աստծուն է աղերսում լալիս, ուրեին որդին էլ տուն չի գալի, մի մասի սար է քո հայրը սահակ, այժմ դարձել է տխուր գլխահակ, մի մասի սար է քո հայրը սահակ, այժմ դարձել է տխուր գլխահակ.